մեր անվտանգության մասին, մեր սահմանների, մեր բանակի անվտանգության մասին, որտեղ ինչ-որ տարօրինակ բաներ են կատարվում բանակում, եւ խոսքը գնում է մեր երեխաների մասին, որոնք չես հասկանում, թե ինչ պայմաններում, ինչի արդյունքում զոհ են դառնում ներսում եւ ոչ թե թշնամու գնդակից։ Բոլորը շատ լավ կհիշեն ոնց էր հեղափոխության օրերին, բոլորս անհանգիստ սպասում ենք, թե սահմանին ինչ կնի, բայց պարզվում է, որ սահմանին արտարոց ոչինչ չէր լինում, բանակում արտարոց ոչինչ չէր լինում։ Հեղափոխությունից հետո երբ անկայուններ էլի նորից վիճակը, դեռ երերուներ վիճակը, նորից սպանությունները այսքան քանակությամբ չէին հասնում, ինչքան այսօր, այս մի քանի 40 օրվա մեջ։ Սա պիտի բացատրություն ունենա, ու այս բացատրությունը պիտի մեզ տան մեր պաշտոնատար անձինք, ամենաառաջի դեմքերից մինչև բոլոր մնացած պաշտոնատար անձինք, որևէ մեկը չի կարող անպատասխան մնալ, առանց պատասխանատվության մնալ։ Հայտարություն. Դատապարտում ենք բանակում զինվորների սպանությունների, ինքնասպանությունների շարունակական դեպքերը։ Դատապարտում ենք դրանց վերաբերյալ քաղաքական իրավական գնահատականի բացակայությունը, լեգիտիմ իշխանության կրավարական կեցվածքը, անտարբերությունը եւ լռությունը։ Դատապարտում ենք գործի թերի բացահայտումը եւ կոչկումը։ Պահանջում ենք կառավարության առաջիկա նիստից հետո, անմիջապես հետո, 20 փետրվար 2020 թվականի հանդիպում ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուժային կառույցների ղեկավարների հետ, մասնավորապես ԱԱՀ տնօրեն, գլխավոր դատախազ, պաշտպանության նախարար, ռազմական ոստիկանության պետ, գլխավոր շտաբի պետ, քնչական կոմիտեի ղեկավար, հատուկ քնչական ծառայության պետ, այս բոլոր պաշտոնյաները պետք է բացատրություն տան, որնա պատճառը, որ միջև այսօր որևէ հանցագործություն միջև վերջ չի բացահայտվել։ Ես գիտեմ, որ պարբերաբար հանդիպումների ժամանակ դատախազությունը, իրավապահ մարմինները շատ մեծ հպարտությամբ ասում են, որ իրանք 90% բացահայտում են արել այս գործերի, ստում են, որովհետև այս գործերի մեծ մասը կամ թերի բացահայտված է, կամ առհասարակ բացահայտված չի իրական մեղավորները, պատժված չին իրական մեղավորները, եւ սա է պատճառը, որ մեր բանակում տեղի նաեւ սա է պատճառը, որ մեր բանակում պարբերաբար տեղի ունենում սպանություններ ու մահվան դեպքեր։ Այս նույն հաջողությամբ իրավապահ մարմինները ու դատախազությունը կարային պլան ասումա պիրիստրոյկի մի 5 տարի առաջանեին ու ասեն, որ ենք 517%-ով են բացահայտել այս գործերը, որովհետև բոլոր գործերը ունեն նույն ճակատագիրը։ Ովքեր որ զբաղվում են այդ գործերով կամ առիթ ա եղել այդ գործերով զբաղվելու, հետևելու, լրագրողները կնեն, իրավապաշտպանները կնեն, իրան գիտեն, որ կա ստանդարտ սցենար, ու ուզում ես քեզ պատերին խփի, այդ ստանդարտ սցենարից ոչ դատախազությունը, ոչ իրավապահ մարմինը տեղից չեն շարժում։ Մենք բանակում ունենք հոգևորականից սկսած մինչև ԱԱՀ-ի ասաբիսներ, ուր են այդ բոլոր պաշտոնյաները, ինչու մինչև հիմա պատասխանության չեն ենթարկվել այս մահվան կապակցությամբ, ինչի որևէ մեկի, չգիտեմ, հերացման մասին, քրեական պատասխանության ենթարկելու մասին մի խոսք անգամ չկա։ Այս բոլոր մեղքը բարձվում է հասարակության վրա։ Հիմա նոր տեզիս են գտել, համարում են, որ այս բոլորը ժողովուրդը, ովքեր գոնե մի հատ արու զավակ ունի, մենք բոլորս քրեական ենթամշակույթ կրողենք, ու մենք մեր երեխեքին դաստիարակում ենք գողի, չգիտեմ ոնց է, գողականներ եւ հա բաներ, օրենքով գողեր ենք դաստիարակում ու ուղարկում ենք բանակ, ու այդ 18 տարեկան 1000 ներողություն, բայց լակոտը կարողանում է գնա ու կայացած այդ բանակը կազմակերպի ու իրա բարքերը ստիպի։ Պարոն Փաշինյան, եթե ձեր կառավարությունում լինի մարդ, ով որ քրեական էլեմենտների կամ այդ բարքերի կրողը լինի, ու գամտնի ու փորձի ձեր մինիստրներին, ձեր զամմինիստրներին այդ գողական կարգերով կարգի հրավիրի, դուք ի՞նչ կանեք այդ մարդու, կարգի չեք հրավիրի, ես իմ հիմնարկում կարգի կհրավիրեմ։ Բա ո՞նց է լինում, որ մի հատ 18 տարեկան, 2 հատ, լավ 10 18 տարեկան քրեական էլեմենտներ կրողը կարողանում է գա ու դատա, օյ, դատարանը, բանակը կազմակերպի, չի կարող այդպիսի բան լինել, ու այնքան ժամանակ, քանի դեռ հիվանդ է այս կառույցը ու չի ընդունում իր մեղքի բաժինը, մենք ունենալու ենք նորից զոհեր, իսկ մենք նոր զոհերի ոչ ռեսուրս ունենք, ոչ էլ ցանկություն ունենք, ոչ էլ թույլ ենք տալու, որ մեր երեխեքին ինչ որ բարքերի համար, ինչ որ մի քանի օկու քմաճյուկի կամ պաշտոնի կամ պագոնի վրա այս վեոզդեչկայի համար մեր երեխեքին մատաղանեն, չկա այտենց բան, ու մի ստիպեք, որ մենք ստիպած լինենք ավելի կոշտ քո քայլերի գնալ, մի ստիպեք, որ կոչարվի Հայաստանի Հանրապետության փողոցներ դուրս գան պոտենցիալ զինվորների, զորակոչիկների մայրերը, դա կլինի արդեն այն քայլը, որին որ մենք իսկապես անկեղծ չենք ուզում գնալ։